Maledes hageli harina kisner khoskas mes davadir ujeri kogmits haytarovats zorusner nan vor iphar paterazm a sksum yev sranovnan kugaki khuchapi mech em mtsnum zhogovortin vorpes irenk irents khakhakan napataknerin hasnen. Եվ հենց դրա մասին էի ուզում խոսել, թե այդ պատերազմի լինել չլինելու վտանգին, որը որ իրականում չկա, եւ ինչու չկա, այլ բերեք փորձենք հասկանանք, այն ինչու այդ պատերազմը համենայն դեպս տվյալ պահին դա անհնարին է, որովհետեւ ստեղ կա պարզ տրամաբանություն, ասենք թե Ադրբեջանը ում հետ պետք է պատերազմի, Ռուսաստանի հետ, ոնց եք մտածում? Դա հնարավոր բան է, որ ասում են, էս Ադրբեջանը մտնում է Զանգեզուր, էս մեկը, մեկ, բնականաբար, եթե դա անհնարին այնքանով, որովհետև այդ պատերազմը եթե լինի եվրոպեների ընթացքում, հաշված ժամերի ընթացքում համենայն դեպս Ադրբեջանը Բաքուն է կորցնելու, որը որ ուղղակի նույնիսկ քննարկել էս թեման, որ հնարավոր է Ադրբեջանա-Ռուսական պատերազմ, դա խնդալու է, ուրիշ ով պետք է պատերազմի։ Մենք պետք է հասկանանք, որ ստեղ պատերազմելը դա նշանակում է թե Ղարաբաղի տարածքում, թե Հայաստանի Հանրապետության, դա նշանակում է պատերազմել Ռուսաստանի հետ։ Ով պետք է պատերազմ սկսի Ռուսաստանի հետ? Թուրքիան։ Իսկ որ մենք այդ ռուս-թուրքական հարաբերությունը շատ աննման, որ իրանք պետք է իրար հետ պատերազմ սկսեն։ Մենք ոնց տեսնում ենք, այդ հարաբերությունները պատերազմի չի տանում, եւ այս զրուցները, որ այսա հնարավոր է պատերազմ, դա դավադիր ուժերի կողմից իրենց քաղաքական նպատակների հետապնդելու համար են դրանք անում, եւ ուղղակի խուճապ են մտցնում, եւ այդ խուճապն է հենց եղել պատճառը, որ այդ պատերազմը պարտվել են, հիմա էլ տենց այդ իրանք իստերիկայի մեջ, որ իրենց այդ բաները, նպատակները, նպատակներին չեն հասել, հույս ունենալով, որ այդ հանձնումից հետո զոհվածների, ծնողների եւ բարեկամների էմոցիաների վրա իրանք կարողանալու են նոր իշխանություն գան, բայց դա չի եղել ու չի էլ լինելու, եւ հիմա ուղղակի իստերիկա է, Զանգեզուր ենք տալի, ես մեկն ենք տալի, մեկն ենք տալի, եւ սա իրականում իշխանության, ու իշխանություն ասում ենք էլի, եթե ունենայինք, բայց դե դա իրանց գործն է, որովհետեւ պատերազմական ռազմական դուրսություն հայտարարած նման խուճապը դա դիվերսիա է, մենք սա պետք է հասկանանք, այս ձեզ հարգելի հայրենակիցներ, հստակ ասում եմ, պատերազմ մոտակա վախտերքը չի լինելու, տեսականորեն պատերազմի վտանգը հնարավոր է այն դեպքում, երբ որ Դանյեսկ, Լուգանսկ, եթե Ռուսաստանը չկարողանա պաշտպանի, դա պարտություն կրի, տեսականորեն, հնարավոր է դա Ռուսաստանի մեջ խառնշփոթ առաջացնի, եւ երբ որ այ Ռուսաստանի մեջից սկսեն արդեն հեղափոխական տրամադրություններ աճել եւ այլն, այն վաղ մի գուցե նաեւ դա կարող է բան անի այ արձագանքի ստեղի վրա, բայց քանի դեռ Դանյեցկ, Լուգանսկում այդ այո լարվածություն կա, բայց որևէ պատերազմ ասել կամ ասենք որ պարտության ինչ որ բաներ կա, չէ, Դանյեցկ, Լուգանսկ իրենց վիճակը ոչ չի իրանց օթու փակայի տարբերություն մերին, եւ դեռ շատ դժվար կլինի Ռուսաստանին աջակցությամբ, որ կարողանան հաղթեն Դանյեցկ, Լուգանսկի, դա դեռ այն բաներն է, որ մենք պետք է հետևենք ու նայենք, բայց այսօրվա դրությամբ պատերազմ վստահ ասում եմ չի լինելու, դա ուղղակի տրամաբանությունից դուրս է, եւ այս զորուսներն իրենք թե նախկին թե ներկա իշխանություններին են ձեռ տալի, ինչու, այո, մեկը խոսում է, մեկը հերքում է, իրենք ուղղակի ժողովրդի ուշադրությունը շեղած այդ անկապ անիմաստ թեմաների վրա են պահում, ժողովրդին պարալիզացված են պահում, որպեսզի հասնեն իրենք իրենց այդ կամ կեղտոտ նպատակներին, կամ էլ թույլ չտան, որպեսզի ժողովուրդը կարողանան կենտրոնանալ լուրջ խնդիրների վրա։ Հարգելի հայրենակիցներ, ուրեմն բերեք այդ խուճապի չմատնենք, դա անիմաստ անկապ զորուսներ է, բերեք կենտրոնանանք մեր ներքին խնդիրների վրա, ներքին խնդիրներն էլ լիքն են, և կառուցան դա համար առաջի խնդիրն է, դա ռակովի օփոխելն է, որից մենք պետք է, ու ժողովուրդը պետք է դրանից ազատվեն, համախմբված, համակարգված, խաղաղ պայքարի միջոցով, խաղաղ անհնազանդության ակցիաների միջոցով, և այո, իշխանությունները իրենք բավականին չեն անում, որպեսզի Արցախում
այդ արթարությունը վերականգնվի, որև թե տեղաշարժեր կան ուժային կառույցներում, որ հույս են տալի, որ կարող է որևէ բան լինի, բայց դա շատ քիչ է, եւ լուրջ գործեր դեռ չեն արվում, նույն ազգային ժողովը էլի ինքը կարելի ասած որևիցե լուրջ փոփոխությունների չի դիմում, բայց գործերի լիքն են, ու նամանավանդ ազգային ժողովի վերաբերյալ անելու բաներ շատ կան, եւ իմ կարծիքով ազգային ժողովը, երբ որ այդ բան Արկադի Ղուկասյանին այդ բնակարանը նվիրել են օրենքով, հենց ազգային ժողովի գործն է, որ այդ նոր օրենքը վերանայի, եւ այդ ապորինի ու այդ նվերնեն, որ ժողովրդի հաշվին սարկած պետական բյուջեի հաշվին սարկած այդ դղյակներ նվերել են այս կամ այն անձանց, խոսքը օրինակ նոմա Արկադի Ղուկասյանի մասին, պետք է այդ օրենքները վերանայվի եւ այդ օնեսվածքը հետ վերադարձնեն պետությանը։ Սա է ազգային ժողովի խնդիրը, խնդիրներից մեկը, խնդիրները լիքն են, ազգային ժողովը պետք է շատ բան վերանայի, ու սկսած հենց իրենց աշխատավարձից պետք է սկսեն վերանայելը, աշխատավարձը պետք է նվազեցնեն, որովհետև դա անարդար է, որ մի երկրում ասենք դպրոցի դասատուն 100 000 ստանում, եւ իսկ մանը այդ անոնու դարած ազգային ժողովը, այո, պատգամավորների մեջ կան նաեւ արդար մարդիկ, բայց քիչ են, կառավարության մեջ կան, ազգային բանկոկա ուժային կառույցներին կան, բայց իրենք քիչ են, իրենք չեն կարող հարցեր լուծեն, եւ այս առումով շարժումը ուղղակի որը մի քիչ ժամանակ ենք տվել, որ ինքնուրույն անեն այդ խնդիրները լուծեն, բայց ոնց տեսնում ենք տեղաշարժ չկա, մենք էլ տենց երկար ժամանակներով ամիսներով սպասելու ոչ մի տրամադրվածություն չկա, մենք այդքան ժամանակ չունենք, եւ հարգելի հայրենակիցներ, հարգելի արցախցիներ, կրկին կոչեմ անում այդ անկապետ խուճապին, այդ իսցերիկան, այդ դեզերտիր փախած գեներալների կոչերին ուշադրություն մի դարձրեք, իրանց գրառումներին ուշադրություն մի դարձրեք, իրանք ընդհանրապես գաղափարական առումով զրո են, եւ բացի իրենց նեղ անձնական շահերից ուրիշ ոչ մի բանի մասին չեմ մտածում, երբեք էլ չեմ մտածել ոչ ազգի մասին, ոչ պետության, ոչ էլ ասենք մեր պատմության մասին, դա պատմությունը ու այս բարերը ասքանը հիմնավորելու իմաց չկա, որովհետև բոլորս ականատես ենք եղել, ուղղակի բերեք մի քիչ ավելի դիտակցված մոտենանք հարցերին, ասեմ, որ այդ զորուսների այդ հոխանձնելու զորուսները ադրբեջանական լրատվականներում ուղղակի մեր վրա ոնց ասեմ այդ սլենգի համար կներեք, բայց ղժում են այդ մեր այդ զորուսների վրա, որ այսա հայ պատերազմը այս մեկ է մեկ, իրանք ուղղակի խնդում են մեր վրա, որ հայերը ինչ իստերիաներ են բան անում, որևիցե տենց ընթացք չկա, որևիցե տենց ուրուշ բաներ չկա, որ ասենք նոր պատերազմ եւ այլն եւ այլն, պատերազմը ավարտված է, մոտակա ապագայում ինքը պատերազմ չի լինելու, բայց մենք պետք է հետևողական լինենք եւ կենտրոնանանք մեր ներքին խնդիրների վրա։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, եղեք կապի մեջ, շարժումը ինքը ընթացքի մեջ է, քայլերը արդեն մտածված են, ինչ այդ ծրագրով ենք առաջ գնալու, եւ բերեք սանով զբաղվենք, այլ ոչ թե տրվենք, թե այս մի իշխանություն ու նախկին ներկասաղ նույն են, տարբերություն չկա, թե Ղարաբաղում, թե Հայաստանում նույն իրավիճակն է, որևիցե լուրջ փոփոխություններ չկա, Նիկոլո դուրս եկած ներեղություն ախնդ, ներեղություններ ախնդ, հետո ներեղություն մի խնդր, այդ կողի դաուններից ազատվի, եւ ստե պետք է նաեւ սա ազգային ժողովի խնդիրն է, որ պատերման այդ ռազմական դուրսունում թույլ են տալան, ու դրած խոսքի ազատությունն է, բայց դե խոսքի ազատությունը արդեն աղավաղել են, էլի ինձ թվում է, թե խոսքի ազատությունը, ուրեմն ով ինչ կարա մտքով անցնի, հելնի տենց էլ հավայի մավայի տակից գլխից դուրս կգա, ոչ, խոսքի ազատությունը դա այն դեպքում ազատություն, երբ որ մարդը իր ասածին կարող է պատասխան տա, այլ ոչ թե անկապ աչի զխից ու մտքով ինչ անցնում է, այնպես նեղ քաղաքական նպատակներ հետապնդելով ժողովրդին այսպես հավայի տեղը կցնեն խոճապի մեջ։
հայելի ժողովուրդ, մենք կապի մեջ ենք, ասելիքս այսքաններ, որ խոճապի մի տրվեք, և կենտրոնանանք մեր ներքին խնդիրների վրա։ Շնորհակալություն։